Vera bine, lichnat axat sa scumanic, ta escalhit sa se vorța, hohva stragira, cicaroh, ier cu azar meg, ier cu tvacane, vorohman ce dișaruiz, tu gumar ganzez, e vetan testuțun carogana spahel. Dar la razcic, controlanem, cam, menca smeg, e tacaru sasnere, vorohman, ardia cana sneg, vor psi ciricorus ciunenang, e carogananang, arțunave tocta gorțen, ca smager pe vorohman. Tu get volor, te pohana cu jega sneg, et gumar nere, paca sasrileg. Եվ այսինքն ճիշտ չի աշխարհված ծախսարտունաբերությունը եւ մնացածը ճիշտ չի աշխարհված կամ այդ նույն գյուղատնտեսության զարգացման ծրագրից 480 միլիոն գումար վերցրել վերաբաշխում է կարը ոստիկանությանը արդյոք դա ճիշտ է ես ասում եմ գյուղատնտեսությունը երկրորդ ճակատն է երկրի պետք է գյուղատնտեսությունը զարգանա երկու կարևորագույն ոլորտ եւ անասնաբուժություն Եվ ворокման ծրագրեր երկուսն էլ շատ վատ վիճակում է, դու գտնել երկուսի փողը կրճատել է, ավելացնել է եւ արդյունավետ ծախսելու փոխարեն։ Ինչն է քաշվի առը, որ առանց հաշվարկելու, առանց ծախսարտունաբերությունը հաշվարկելու նպատակներ ու ծրագրերը հետագա ինչպես պետք իրականացվեն, վերցի ինչ որ թիվ է դրա եւ համամասնորեն պակասացրել, այդպես չի կարող լինել։ Ասում եմ երկու դուք մտել եք այդ ջոյի շենքերը տեսել եք այդ ջոյի ենթակառուցվածքները մեխանիկական կամ ինքնավար ռոկման ցանցերը տեսել եք դուք բոլորը գտնում են շատ վատ վիճակում մեր հույսը մնում է Սևանալիճ այնտեղ միշտ ռեզերվուար է կարող ենք ջուրը մղել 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 ենթակառուցվածքներ հարկավոր է զարգացնել որտեղ քայքայված են ինչ հնարավոր է ընթացքում կառուցել կառուցել ինչը չէ այնտեղ շատ վատ վիճակում է դու գտնեի ծախսերը փոխանակ ուժեղացնեք որ ռոկում լավ կազմակերպեք ու ատեսցունը պրոգրես առաջ գնա երկու դեպքում էլ ծախսերը չացրել եք վերցրել եք գումարները վերաբաշխել եք ստոտվածային եւ ոստիկանության բարեկային ծառայության վրա դա ինչքան արդյունավետ շնորհակալություն սա շատ կարեւոր հարց եք բարձրացնում բայց ես ձեզ պետք է ասեմ որ Ծախսերը ավելացնելը դեռ չի նշանակում, որ ենթակառուցվածքները բարելավելու են։ Որովհետև այդ ենթակառուցվածքները բարելավելու փողից բացի նաև կարողություն է պետք։ Այդ շինարարությունը անելու, պլանավորելու եւ իրականացնելու։ Մենք չենք ուզում պլանավորենք բաներ, որոնք իրատեսական չի իրականացնել այդ ժամկետներում եւ այդ ծավալներով։ Եվ ժամանակը ցույց է տվել, մենք փորձ, չէ՞, գիտենք, չէ՞, ով ինչ կարողությամբ, ինչ արագությամբ մենք կարող ենք ասենք ինչ-որ մի հատ ենթակառուցվածք բերել ինչ-որ մի հատ վիճակի։ Մենք ունենք ռազմավարություններ, որոնցով առաջնորդվում ենք։ Ինչ վերաբերում է գյուղատնտեսությանը, մենք գումարները ավելացրել ենք գյուղատնտեսական կենթանիների պատվաստման ուղղությամբ, որը կարծում եմ բավական կարևոր է, որպեսզի կանխարգելենք այն խնդիրները, որոնք կարող են դրա հետևանքով առաջանալ։ Եվ կարծում եմ, որ մինչև այդ աշխատանքը արվում էր ոչ ամբողջական մակարդակով եւ մեր քաղաքականություն իրականացնող մարմինը հարկ է համարել, որ այս ուղղությամբ մեծ ներդրում իրականացվի։ Ինչ վերաբերում է վերաբաշխումներին, ապա վերաբաշխում իրականացվել է ոչ թե կրճատելով, այլ խնայողություններ է եղել, այդ խնայողությունները ուղղվել են այլ ուղղություններով, որը նաև մեր լիազորությունների մեջ է մտնում, որտեղ տեսնում ենք խնայողություն, այդ խնայողությունները Ես չեմ կարող ասել, կար թե չկար, համենայն դեպս մեր գործընկերները ասել են, որ խնայված գումար կա, որը չի ծախսվելու, որը ուղղվել է այլ ուղղություններով, որտեղ անհրաժեշտ ծախսեր կային անելու։